Armen Gheorghiani Pashpan, Erik Aleksanyan, միջնորդությունը նախագահ դատավորին ինքնաբացակ հայտնել մասին։ Դատարան անցնում է միջնորդության քննարկմանը։ Խնդրեմ։ Որում եթե պարոն Ալեքսանյանը չի առաքի, ես հայտարարությամբ ցանկանում եմ հանդես գալ մինչև միջնորդության քննարկումը եւ դատարանին խնդրում եմ մինչև միջնորդության քննարկումը այդ հնարավորությունը տալ, որովհետեւ բնական է, որ միջնորդության քննարկումը ավելի երկարատև կլինի եւ պետք է ավարտվի դատարանի կողմից քորթակցական սենյակ հեռանալով, որը կարող է աննպատակահարմար դարձնել նույնիսկ հայտարարությունը եւ հայտարարության մեջ նշվելիք հանգամանքները։ Ձեր հայտարարությունը ինչին է վերաբերում։ Հայտարարությունը վերաբերվում է, եթե ասեմ, պետք է փաստորեն սկսեմ հայտարարությունը։ Հայտարարությունը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունից ստացած իմ տեղեկություններին, որի համաձայն Երևան քաղաքի ընդհանուր իրավաշտության դատարանը գրությունն եմ մեջ բերում, դատավոր Աննա Դանիբեկյանի հասցեագրված Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության պետին եւ տեղեկացել են նաեւ անձնային անվտանգության ծառայության տնօրենը, ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության պետը, անձնային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատարը։ Գրությամբ հայտնվել է, որ Երևան քաղաքի ընդհանուր իրավաշտության դատարանը թույլատրել է Ռոբերտ Սեդրակի Քոչարյանին 2021 թվականի փետրվարի 3-ից մինչև 2021 թվականի փետրվարի 8-ը ներառյալ ընկած ժամանակահատվածում մեկնել Հայաստանի Հանրապետությունից, եւ դրա հիման վրա խնդրվել է ոստիկանությանը Ռոբերտ Սեդրակի Քոչարյանի նկատմամբ կիրառված սահմանափակումները ժամանակավորապես նշածս միջակայքում ժամանակային վերացնել, այնուհետև կրկին կիրառել։ Նախորդ դատական նիստերից մեկում մենք այս հարցը մի անգամ բարձրացրել ենք եւ դատարանից որևէ պարզաբանում չենք ստացել։ Մեզ հայտնի չէ, թե Ռոբերտ Քոչարյանին ինչի հիման վրա է թույլատրվում մեկնել Հայաստանի Հանրապետությունից, ինչով է դա պայմանավորված, ինչով է որոշվում մեկնելու եւ վերադառնալու ժամանակահատվածը դատարանի կողմից թույլատրված։ Ինչի համար եմ ասում, որովհետեւ վստահ եմ, որ մենք դրան պետք է տեղեկացված լինենք, քանի որ անբաստանյալի դատական նիստերին մասնակցությունը եւ դրա հետ կապված բոլոր ռիսկերը շոշափում են մեր կողմից իրականացվող մեղադրանքի պաշտպանության սահմանադրական գործառույթը։ Հետևաբար մենք հավասարապես պետք է հնարավորություն ունենանք տեղեկացված լինելու այդ օրինակ գրությունների, պատճառների մասին, մասնակցելու դրանց քննարկմանը, հայտնելու դիրքորոշումներ, առարկելու կամ դրանց համաձայնելու։ Ընդ որում սրա օգտին խոսում են նաև Սույն գործով վերակնիչ դատարանի որոշումը, որով խախտում է արձանագրվել, ներողություն եմ խնդրում, որով խախտում է արձանագրվել, նկատի ունենալով, որ Արմեն Գևորգյանի կողմից ներկայացված այդ օրինակ դիմումը դատարանը մերժել է նորից գրությամբ առանց դատական նիստում քննարկելու։ Խոսքը վերակնիչ դատարանի որոշման մասին է։ Լավ։